միջև ժամը քանի՞ս եք աշխատում։ Մինչև կես գիշեր։ Իսկ Կարեն Ձյաձյան, երբ կգա։ Չգիտեմ։ Ինքն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Վարազդատ Բորյանն եմ։ Կարեն, ստեղ առանձին ուճախ բան չկա, զրուցենք։ Ներեցեք, բայց ես ժամանակ չունեմ։ Աշխատանքի մեջ եմ, այստեղ ասեք։ Չէ, չի ստացվի, պիտի առանձնանաք։ Լավ։ Չորս երազանք մի օր հատվում են ու պատատվում են իրար շատ կարոտած։ Չորս եղանակի աստապվում են, որ ճանապարհը հին շատ է կարոտած։ Մանկության ուշեր վեճեր ու սիրո սարք, ես բարձրանում եմ վեր քեզ մոտ ծեղնահար։ Ով է ընկեր, ով թշնամի, ով է մի պահ ընկեր, ընկերդ չարժեր պակեր դրներ։ Ով է ընկեր, ով թշնամի, կամ անկության կամի հիշում է, հուշում է սեր։ Երազանք մի օր հատվում են։ Ինչ կաման, ո՞նց ես։ Ես լավ եմ, դուք լավ եղեք, ջահելը դուք եք։ Չէ, ինչի պիկին Արմինը, դուք էլ եք ջահել։ Հա, ով ասում, որ ջահել չեք։ Բարի գիշերի ժամը։ Սահակ։ Ինչ, քանի՞ս նա։ Բայց ժամի հյուր են գալիս, ինչ ճիշտ է, էդ եմ ասում։ Բանի տեղ մի դիր Կորյուն ջան, մեծ մարդ է։ Թե չէ դու նորահարս ես։ Ինչ լավ է, որ քնած չեք։ Մերդ մեր տեղաշորը Հուսեյնյակում է գցել։ Սրանից հետո դու էստեղ, մենք այնտեղ։ Վերջապես։ Այնքան ասացիր, որ տատդ վերջապես քո ուզածով արեց։ Դու գիտես, քո ասածը նրա համար օրենք է, մի աշխարհ, մի արամ։ Գիտեմ, գիտեմ։ Տարոննա։ Երեխեք, ինչ հյուրասիր եմ ձեզ։ Չէ, շնորհակալություն, ոչինչ պետք չի։ Վայ, Կորյուն ջան, դու մեր տան երեխեն ես դարձել։ Հենց քեզ տեսնում եմ, ուզում եմ ինչ-որ սենց համով հյուրասիրություն անեմ։ Դե որ կողքդ մարդ չկա, մենակ ես դրա համար։ Բա քո կնիկն ի՞նչ ա եղել, դու ամուսնացած չէիր։ Բաժանվել են։ Յո, չես բաժանվել։ Դե իրար լեզու չէինք հասկանում։ Չինարեն էր խոսում։ Լավ, ինչ հյուրասիր եմ։ Թեյ։ Թեյ, Մուրաբայով։ Ահա։ Հենց հիմա կբերեմ։ Կնոջը զանգեցի, չպատասխանեց։ Ձեր համարը չունեի, դե ասեի, գնամ ռեստորան։ Գիտեի, որ ես ռեստորանում եք աշխատում։ Ինչ տարբերություն, մարդն է, թե կինն է։ Բարեկամ չեն, բայց մի տրինց են, չէ։ Հետո։ Ստեի շեֆ խոհարարն եք, չէ։ Հա, հետո։ Բայց ինչ ես դժգոհ։ Լավ է, էլի։ Ասում են, շեֆ ովերները լավ փող են առնում։ Լսեք, էդ ինչ կարևոր գործով եք եկել, որ ինձ աշխատանքից կտրել եք։ Ախրենեց բան ա եղել, լեզուս չորացել ա, մի կում խմեն բասվի էլի։ Ոնց որ ասում են, սկզբից ջրի քո ծառը,
Հետո ուրիշի անտարը։ Ես չեմ խմում, աշխատանքի մեջ եմ։ Դու գիտես ես եմ խմում։ Բաժակա, լսնում ես քաշում գլխիդ, ըհը։ Արագ ասեք, ասեք, էդ ինչ կարևոր գործով եք եկել, կասեք վերջապես։ Ախր, ասելու բան չի, գործողություն պետք է կատարեմ։ Գործողություն։ Այո։ Վերջապես կասեք, թե ով եք։ Ախրեն չի վերջապես։ Հենց սկզբից ասեցի, Վարազդատ Բորյան։ Վարազդատ։ Ես պասպորտ բան կյանքում կեղծած չկամ։ Կյանքում տենց բաներ չեմ անել։ Տատս ինձ դատո էր ասում։ Ախր ծխայից էր։ Են անեկդոտը լսել ես, չէ, ասում ա, բարև Վալոդ, գիտեմ անունը Սերոժա, բայց ես չգիտեմ ինչի, միշտ քեզ համոյում ասում։ Անեկդոտա էլի, ասում ա, բարև Վալոդ, գիտեմ անունը Սերոժա, բայց միշտ ես քեզ չգիտեմ ինչի, համո եմ ասում է, խնդալում չի, չէ, Կարենջան, երևի չէ ասկացար, ասում է, բարև Վալո ձյա, ես կանա ասկացար, հետո էլ Սերոժնու համոնը էլի գալիս։ Հասկացա, բուծ չէ, բայց ինչի։ Երևի խառնում է, էլի։ Ու։ Ինքը, Հարևանը։ Հարևանն է։ Դե կարող է ընկերն է, էլի։ Դե գոնե չես խմում, մի բան քաշի, էլի մի արհամարի։ Դժվար։ Ինչը։ Դժվար ընկերը լիներ։ Ընկերը լիներ ճիշտը կիմանար։ Մալադեց։ Այդ մեկը ես էլ չէի մտածել, ուրեմն ծանոթա, տեղը չի բերում։ Ինչի։ Դե երևի տեղը չի բերում, տենց մարդիկ շատ կան, անունները խառնում են, էլի։ Հան։ Բա։ Բայց անունն ինչ էր։ Ում։ Վալոդի։ Այդ մեկը ես էլ տեղը չեմ բերում։ Տեսար։ Ճիշտ ես, խմենք Վալոդի հերնել անիցած, բժշցրեց։ Ողջ։ Որուն ջան, ինչի համար բաժանվեցիք։ Պապի, տենց հարցեր չեն տալիս, շատ անձնական է։ Դե լավ, ոչինչ։ Իրոք իրար լեզու չէինք հասկանում։ Ճապոներեն էր խոսում։ Պապի։ Չէ, ուղղակի դժվար էր իր հետ։ Ու ամբողջ փողերը ծախսում էի հոգեբանի վրա։ Այդպես հոգեբանությանդ վրա ազդում էր, հա։ Չէ, ուղղակի հոգեբանի հետ էի ամուսնացել։ Վերկաց։ Վերկաց, գնանք տես սենյակը ոնց ենք ձևափոխել։ Գնանք տեսնենք դուրդ կգա։ Արանջան, դու էլ գործ բացիր։ Ստեղ քնում էինք, էլի։ Գնա, գնա, պապի, գնա։ Պինկաց։ Արևիկյան ստանն են հավաքվել, Մարինեն էլ այնտեղ, ու ինձ էլ են կանչում։ Պատասխանեցիր։ Չէ, բայց եթե ուզում ես, կարող եմ գնալ, կիմանամ ինչի ինչոցա ու քեզ կասեմ։ Չէ, շնորհակալություն։ Տես, դու գիտես, հետո չասես, կարող էիր չարեցիր։ Ույաման ավանը ույաման, թակավոր լինելուց լավը բան։ Այ, հիմա Կարեն ջան, անցնենք մեր բուն թեմայի։ Լսիր։ Ույաման ավանը ույաման, Կարեն ջան, մի վարկյան լռնիր, ասելիք սասը։ Կերխը մի քեպարը շարուն։ Կարեն ջան,
Լրի, մի րոպե ասելի կսասեմ գործողությունս կատարեմ, գնամ։ Կարեն։ Ույաման, ամանը, ույամ։ Կարեն կոտլետը վարում է։ Ինչ կոտլետը։ Ինչ կոտլետը։ Չէ, ոչ մի կոտլետ էլ չկա։ Խորար մարդ ես, ասացի մենակ ես ձևով կարամ քեզ ուշքի բերեմ։ Լսի հիմա ինչ եմ ասում։ Ինձ Տիգրանն ա ուղարկել։ Իմ Տիգրանը։ Իմ Տիգրանը։ Հա։ Ինչ տղայա Տիգրանս, գիտես թե ինչ տղայա իմ Տիգրանը։ Գիտեմ։ Չէ, դու չես էլ պատկերացնում թե ինչ տղայա իմ Տիգրանը։ Մի քանի անգամ պատկերացրել եմ։ Լսի ինչ եմ ասում։ Ախր դու ինձ ինչ պետք է ասես, հա։ Այ մարդ։ Ույաման, աման, ույաման։ Լսի էլի։ Հիմա ասում եմ, լսի էլի։ Որ լինել ուսնավաման։ Գերխը մի քեֆարա շարունա։ Ինչ պետք է ասես, ախր դու ինչ պետք է ասես, հա։ Ասակորյան, լսում եմ։ Արամեց տանն էի, մեկ էլ հանկարծ հաղորդագրություն։ Կարդում է նաև Արամը։ Լուս կարող է քնածեր, խանգարեցի։ Չէ, ասեցի քնած չեմ։ Ստույգ տեղեկություն կա, որ Արսենը, Էրիկը, Արևիկի տանն են, քո տարոնի հետ միասին։ Հա, հետո։ Դրա համար գիշերվա ժամին զանգել ես։ Ասում եմ, քո տարոնը Մարինեի հետ է։ Կորյունը երբեք չի ստում։ Կարող ես առավոտյան զանգել Էրիկին ու իրանից ճշտել։ Ալո։ Լուս։ Ես էլ սենց։ Այդո չասեք դե ոչինչ, բան չասեցի։ Կարեն։ Աստիվ ջան։ Կարեն ջան։ Աստիվ ջան։ Կարեն ջան, լավ ես։ Շեֆը ինչ ասենց երկար խոսում այդ մարդու հետ։ Ով է այդ մարդը։ Երևի շուտվա ընկերներ են, վաղուց իրար չեն տեսել, հիմա էլ նստել խոսում են։ Ձեր քթի գործը չի։ Հա, ընդհանուր ծանոթներ շատ ունին։ Ականջիս հասավ, ինչ որ Վալոդից ու Սերոժից էին խոսում։ Համոյի հաշվով էլ լավ վիճեցին։ Մեկ էլ Տիգրան լսեցի։ Շեֆի տղու անունն էլ ա Տիգրան։ Ասում են անհաջող լակոտ ա։ Ես գնում եմ, մնացածն առանց ինձ, բարի գիշեր։ Լավ չեք զգում։ Հա, այսինքն չգիտեմ, հայտնի չի, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հարբած էր։ Չէ, շեֆը չի խմում։ Սենց բան դեռ չէր եղել, որ շեֆը գործը կիսա թողնի ու գնա։ Եկ գործ արեք է։ Որ խնդրեմ, իջեցնեք այդ երաժշտությունը, կամ էլ անջատեք, հա։ Հանգարում, հա։ Հա, գլխացավ ունեմ։ Կարամ փոխեմ։ Հա, փոխեք։ Ես ինչ լուրություն ա։ Երեխեք, ես ինչ լուրություն ա։ Մտածում ենք։ Ինչ հետաքրքիր ա, ես էլ քիչ առաջ սուրճը սարքելիս հիշեցի մեր մրցումները, Տիգրանի խաղը ինձ հետ։ Արամը մոտեցավ, Տիգրանի ականջին բան ասաց։ Իրենց թված ես չեմ լսի, բայց լսեցի։ Երանի այդ օրերը, չէ։ Արամը Տիգրանի ականջին ինչ էր ասում։ Իկ, քեզ տեսնեմ, նենց հարա հարթենք մանկական շամպայնով, հարպենք հետո կրիվանենք։ Հիշում ես չէ, հենց հաղթեցիր, գնում ենք քեֆ անելու։ Սկսենք։ Ես
չենք կարա դիկոյան դեմ մեմ գտնվենք։ Ես չգիտեմ խաղում ես որով կհաղթի, բայց եթե դիկոյին ինչ-որ մեկը նեղացնի, սաղթի մորս կգամ չխպած գոլերս խպելու։ Ինչ խաղ։ Ես որ ուրարտու եդեմ ենք խաղալու։ Լավ ասեցիր։ Ինչ ես հետաքրքիր էր։ Հա, ճիշտ է։ Հիշում ես դու այդ օրը ուրարտուի հետ խաղ ունեիր։ Ու վերջում ինչ ստացվեց, չա։ Ով կմտածեր ու մտքով կանցներ։ Էհ։ Անսպասելիությունները մեր կյանքում լի են։ Մենք վատ բաների երբեք չենք սպասում, բայց լավ բաների սպասում ենք միշտ։ Վիճակախաղում նույնիսկ հաղթանակած միլիոնը մեզ համար կարող է զարմանալի չթվալ, որովհետև մենք դրան միշտ սպասում ենք ու երազում։ Նույնիսկ ամենամեծ հաղթանակն էլ մեզ համար անսպասելի չի լինում, որովհետև մենք միշտ սպասում ենք ու երազում։ Լավ, երեխեք, եկեք հասկանանք, թե ինչ ենք անելու։ Ճիշտ ես, հասկանանք, թե մենք ինչ ունենք հիմա։ Ավերակներ։ Արևիկը մեկ բառով նկարագրեց, թե ինչ ունենք։ Եվ այսպես, Տարոնը և Լուսինեն վիճված են։ Լուսինեն Տարոնին պատժում է իր սիրո հարաբերական դադարով։ Չի ուզում տեսնել Տարոնի դեմքը, բայց դեմ չէ տեսնել իմ դեմքը։ Արսենի դեմքի մի մասը չի ուզում տեսնել, որովհետև մյուս մասը հիշեցնում է Տարոնին։ Արևիկն ու Լուսինեն ինչ-որ Game of Cups-ի մեջ են։ Չգիտեմ, իրենցից անհայտ մի կանացի պատճառով։ Լավ, եկեք անցնենք մեր ընկերությանը։ Արամից սկսենք։ Արամը արյան թշնամի է Տիգրանի հետ։ Չի ուզում տեսնել մեզ։ Նույնիսկ Արևիկին գիշերով տնից դուրս է անում և մինչև այսօր պատժում է։ Բայց սերտ կապի մեջ է Կորյունի հետ։ Իսկ հիմա անցնենք Տարոնին։ Տարոնը վիճվել է Լուսինեի հետ։ Մերիի ծննդի օրը տեսնում է իրենից բարետես մի տղայի հետ Լուսինեին պարելիս։ Գյումրեցում Մավրի այրունը խփում է գլխին, սկանդալ է սարքում և պատժում է Լուսինեին։ Իսկ հիմա ամենաբարդը Տիգրանը։ Տիգրանը վիճված է մեր բոլորի հետ։ Համերգից հետո վիճված է իմ, Արսենի և Տարոնի հետ։ Նա նեղացած է մեզնից, նեղացած է բոլորից, նեղացած է աշխարից, բայց դրանից զատ չի պատժում մեզնից որևէ մեկին։ Նա մեղադրում է իրեն և միայն իրեն։ Տիգրանը մեզ նման չէ, Տիգրանը վիրավոր է։ Տեսնես ուր է հիմա։ Կարոտել եմ։ Ինչա պատահել։ Ես ուր։ Նորից երևի մեկը զանգելա, մի բան ասելա։ Ոչինչ։ Մեր աղջիկը պինդ աղջիկա։ Իրա հոր աղջիկն է, ու կյանքը հենց էս ապրում նրավա կյանքը։ Մերոնք ինձ տուն չեն թողնելու, Արսենի հետ պիտի գնայ։ Ես քեզ կտանեմ։ Չէ, ես տաքսիով եմ, ես կտանեմ։ Բացեցիր։ Բայր, հա՞։ Սահակ։ Հայք, մտքիցը թանիր, դա միջոց չի։ Շատ է լավ միջոց է։
Այդ միակ տարբերակն է տարոնին դաղելու։ Եկեք հավաքվենք, գնանք Տիգոյի հետ խոսանք։ Հիմա ինձ ասեք, հասկանամ ինչի համար եք ստեղ հավաքվում։ Երկար սպասված հանդիպումա Տիգրանի հետ։ Ասեք միանգամից դեպքի վայր գնային։ Աստված իմ, էլի ինչ-որ բան արել է, զանգի ոստիկանությունը։